սեզոնն է, ամբողջ Հայաստանով հիմա տենց է լուրը, հլա ճարպը չի հավաքել, ինքն հլա որ արագ վազում է հլա։ Այս ակնստենք միկտոր հացկուտենք, օրինակ ծառայենք մնացածին, որ մեզնից հետո հնես թողենք մեր բնությունը, որ մոտեցող մարդը չի մանա, որ ստեղ մարդ է եղել միկտոր հացակերել ու գնացել է։ Որսորդական արկածներ, դիտեք կիրակի, 21-30-ին, Արարատի եթերում։